Ես վերջինորդես զանգեր եմ ստացել մի քանի հորդարուս հարցա, բայց պիտի հնչեցնեմ։ Այն անձիկ, ովքեր մահացել են դրսում տեղափոխման հետ կապված, մարդիկ ասում են, մենք չենք կարող իմանանք արդյոք տեղափոխված անձը, այդ որ կոչվում է բեր 205-ը, որ տեղափոխում են, մեր հարազատն է թե ոչ, ինչ հնարավորություն կա, կամ ապակե ինչ որ ասում են, չեն պահանջում, որ մենք գնանք, չգիտեմ ինչ, կամ հերվիս նայենք, բացեն, կամ ապակե ինչ որ միջանցք սարքեն, մենք տենանք իրոք մահացածը մեր հարազատն է, թե չէ, հարկավորման համար։ Արդյունք Պատասխանի առողջապահության նախարար Արսեն Փորոսյան։ Արի, քեզ եմ անգամ։ Շնորհակալություն, պարոն Միքայելյան, տեսեք, մենք մի պարետցումով կարգավորում ունենք, որ Արտերկիս Հայաստան տեղափոխված այդ 200 բեռները չենք թույլատրում բացել, որպեսզի կանխարգելենք հնարավոր վարակից վարակումը այդ միջոցառումների բոլոր մասնակիցների, չնայած որ դրանք դրա մասով էլ կան սահմանափակումներ։ Ես իհարկե այդ ամբողջ լոգիստիկ շղթան լավ չեմ պատկերացնում տեղափոխումից, այսինքն ուղարկումից մինչև ստացում, բայց կարող եմ ենթադրել, որ տեղափոխողները և ստացողները դրանք հանգուցյալի հարազատները պետք է լինեն և տեղափոխման պահից ինչ-որ իդենտիֆիկացիոն փաստաթղթեր պետք է լինեն բեռի ուղարկման և ստացման։ Ենթադրում եմ, որ առնվազն այս ժամանակաշրջանում այս կարգավորումը պետք է մնա և մենք կարող ենք փորձել պարզապես մեր գործընկերների հետ մաքսային ՊՏՊ եկամուտների կոմիտեի և միգուցե այն ուղարկող երկրների գործընկերների հետ այդ իդենտիֆիկացիոն պրոցեսը կազմակերպել առանց բեռը բացելու։ Արձագանք, պարոն Միքայելյան։ Ուրեմն ասեմ, մի քանի ամիս առաջ դեպք է եղել, որ այլ ազգի ներկայացրել են ուղարկել Հայաստանը, ռուս։ Այնտեղ հա 100%-ը բան եմ ասում։ Այնտեղ բանը համարը խփում են, ուղարկում են, էլի խառում են դեր։ Դրա համար մարդիկ ինչ որ ասում ենք չբացենք, ինչ որ իրանք էլ ասում են, եթե բանա տուգանքա սահմանված մինչև 200,000 դրամ, ես մի 200,000 դրամ ուծեմ տուգանքը, բացեմ, որ հանկարծ դիակը իմ հարազատը չեղե, ոնց պատասխան կտաք։ Դրա համար ուզում եմ ասեմ, մի բան պետք է ձեռնարկվի, ես չեի լուզի ես հասցնեմ, բայց արդեն նոր քիչ առաջ է զանգին, ես դուրս եկա, իրոք մենք այն ազգն ենք, որ մի տեսակ անհայտ մարդ բերենք, թաղենք, չի ստացվի, մի ձևի կարելի է կարգավորել, որովհետև լուրջ բան էլի սա։ Ես, պարոն Միքայելյան, հասկանում եմ, կարծում եմ, ինչ որ փորձենք մշակել որևէ նոր տարբերակ այդ իդենտիֆիկացիան կազմակերպել ու ձեր ասած տարբերակն է հաշվի առնենք, մի քիչ լավ չեմ պատկերացնում այդ ապակի և այլ նյութերով այդ ամեն ինչը անելը, միգուցե հնարավոր լինի, մի հատ մասնագետների հետ եք խոսենք, փորձենք այնպես անել, որ համոզվեն հարազատները, որ դա իրոք իրենց հանգուցյալն է և ոչ թե այլ անձի դիակ։ Շնորհակալություն։